Սպանեք ուրեմն ձեր երկրավոր ցանկությունները՝ պոռնկությունը, պղծությունը, կիրքը, չար ցանկությունը և ագահությունը, որ կռապաշտություն է, որոնց պատճառով Աստծու բարկությունն է գալիս անհնազանդ որդիների վրա։ Դուք նույնպես մի ժամանակ այդպես էիք ընթանում, երբ ապրում էիք այդ ցանկություններով։ Այժմ դուք ևս թոթափեք այդ ամենը՝ բարկությունը, զայրույթը, չարությունը, հայհոյությունը և խեղկատակությունը ձեր բերաններից։ Մի՛ ստեք միմյանց։ Ձեր վրայից հանեք հին մարդուն իր գործերով և հագեք նորը՝ նորոգված գիտությամբ, իր Արարչի պատկերի համաձայն։ Այստեղ այլևս չկա ոչ հրեա, ոչ էլ հեթանոս, թլպատություն կամ անթլպատություն, բարբարոս, սկյութացի, ծառա, ազատ, այլ Քրիստոսն է ամեն ինչ և ամեն ինչի մեջ։